բոլորը շատ շուտ մոռացան, ինչ պայմաններում մենք գնեցինք, ում խնդրանքով մենք գնեցինք Հայաստան էլեկտրական ցանցերը, ամբողջությամբ պարալիզացված, տասնյակ տարիներ ոչ մի կոպեկ ինվեստիա չէր արվում արդիականացման վրա։ Մենք 16 թվականից մինչև այսօր մոտ 670 միլիոն դոլարի ինվեստիաներ են արել մենակ արդիականացման վրա։ Բացի դրանից, մինչև մի 150-200 միլիոն էլ ինվեստիաներ ենք արել նոր հզորությունների ստեղծման վրա։ Այսինքն այսօր եթե վերցնեք, դուք կարող եք վերցնել Համաշխարհային բանկի հետազոտությունները, Հայաստան էլեկտրական ցանցերը աշխարհի լավագույն տասնյակի մեջ ենք մտնում։